Նիկոլ Փաշինյանը Թեհրան ժամանեց վաղ առավոտյան, այցը աշխատանքային է և Փաշինյանն առաջին անգամ հանդիպելու է Իրանի նոր նախագահի հետ, օդակայանից անմիջապես և առաջին ուղությամբ Իրանի նախագահի նստավայր։ Դիմավորում է նախագահ Էբրահիմ Ռեյսին, նա հանդիպման սկզբում ընդգծում է Իրանը կարևորում է բարեկամ Հայաստանի հետ քաղաքական, տնտեսական և հումանիտար ոլորտներում հարաբերությունների զարգացումը։ Նիկոլ Փաշինյանը ընդգծում է Իրանի հետ բազմակողմ գործակցությունը Հայաստանի համար ունի առաջնային նշանակություն։ Մենք պատրաստ ենք համատեղ ջանքերով շարունակել մեր երկխոսությունը և առավել հարստացնել երկկողմ գործակցության օրակարգը։ Արևտրատնտեսական կապեր Մեղրիի ազատ տնտեսական գոտիով և ԵԱՏՄ հետ Իրանի ազատ առևտրի ռեժիմով։ Ինչ է արվում Իրան-Հայաստան 400 կիլովատ էլեկտրահաղորդման գծի շինարարությունը սկսելու ուղղությամբ, ավելացնել գազ-էլեկտրաէներգիա փոխանակման ծավալը, զարգացնել Պարսից ծոծ, Սև ծով տրանսպորտային և մալուխային կապը։ Իրանին հետաքրքրում է հյուսիս հարավի Սիսիան-Մեղրի հատվածի համար հայտարարվելիք միջազգային տենդերը։ Հայաստանի և Իրանի ղեկավարների քննարկման օրակարգը բազմակողմ է։ Անդրադարձ եղավ նաև տարածաշրջանի վիճակին։ Փաշինյանը կարևորեց տարածաշրջանում խաղաղություն և գայունություն հաստատելու ուղղությամբ Իրանի գործադրած հետևողական ջանքերը Ռեյսին բանակցելը։ Իրանի համար առանցքային նշանակություն ունի տարածաշրջանում խաղաղության պահպանումը, պետք է բոլոր հարցերը կարգավորել երկխոսությամբ։ Նիկոլ Փաշինյանը ներկա կլինի Իրանի նախագահի երթման արարողությանը, որը տեղի է ունենում Ռեյսի ընտրությունից 1 ամիս անց, պահպանելով բոլոր ավանդույթները։ Մինչև այս կայացել են հեռացող նախագահի հրաժեշտի, նոր նախագահի պաշտոնը ստանձնելու արարողությունները։ Էբրահիմ Ռեյսին Իրանի նախագահի պաշտոնում կլինի 4 տարի։ Անի Ավետյան, ժամը լրատվական։